Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նրա համար, որ մենք լավ էր, մի կողմից լավ է, որ շուտ ենք, մի քիչ հասել և շուտ ենք սկսում, և հիմա հրապարակում ենքան, ժողովուրդ անձրևանուց բան ունեք, սեն լավ, դե չծրչվեք, չէ հիվանդանակ, ժորջան, ես էսօր ճիշտն ասած, պլանավորում եմ, որ խոսեմ մի շարք իրադարձությունների մասին, որովհետև գիտեմ, որ վերջին շրջանում շատ տեղեկատվություններ են եղել են մասին, կապված մի շարք իրադարձությունների հետ, կապված այսպես կոչված անկլավների թեմաների հետ, և ես ուզում եմ, որ ձեզ հետ կիսեմ տեղեկատվությունը, որպեսզի դուք ամբողջական պատկեր ունենաք, թե ինչա ինչա տեղի ունեցել։ Նախ առաջինը, դուք գիտեք, որ նոյեմբերի 9-ի իրադարձությունների ժամանակ, երբ որ պիտի ստորագրվեր հրադադարի պայմանագիր ներողություն, հայտարարությունը, դա պայմանագիր չէ, շատ կարևոր է ընդգծել, իրոք այնտեղ թեմա է եղել կապված այսպես կոչված անկլավների հետ, և այստեղ իմիջիայլոց մարդիկ կան, որ այդ խոսակցություններին ներկա են եղել, այսօր շատ է տարածվում է մասին, թե ես
ստորագրելիս եմ եղել այդ տարբերակը, ինչ որ մարդիկ կանխել են այդ տարբերակը եւ այլն եւ այդպես շարունակ, ճշմարտությունը ճիշտ հակառակն է։ Կային մարդիկ, ովքեր ասում էին, ինչ նկատառումներով ես դրա մասին հետո կխոսեմ իմ կռահումների մասին, ովքեր ասում էին հենց այդ տարբերակով այդ թուղթը պետք է ստորագրել, որովհետեւ եւ այլն եւ այլն։ Բայց մենք շատ հստակ դիրքորոշում ենք արտահայտել եւ այդ կետը ընդհանրապես հանվել է։ Ես ուզում եմ դա այդ մասին դուք հստակ եւ շատ հստակ իմանաք։ Բայց նաեւ ուզում եմ հետեւյալը ասեմ։ Շատ կարեւոր է իմանալ, թե այդ թեման ընդհանրապես որտեղից ածակել եւ երբանից գոյություն ունի ընդհանրապես բանակցային օրակարգում։ Ես ես վերջերս հրապարակեցի դեռևս 1999 թվականի մեղրի փոխանակման փաստաթուղթը, որը երկար ժամանակ գաղտնի է եղել եւ հրապարակվել է 2008 թվականին, եւ ես ուզում եմ ձեզ կարդալ այդ համաձայնագրի 4-րդ հոդվածում գրված կետը։ Համաձայնագիրը, խոսքը հիշում եք, այն բանի թեմայի մասին է, երբ որ 99 թվականին տենց թեմա էր քննարկում, որ մեղրին տան Ղարաբաղը վերցնեն, Լաչին, Ղարաբաղ, Շուշի եւ այլն, եւ այդ փաստաթղթի իմիջիալոց հրապարակված է, դուք էլ ինտերնետում կարող եք այդ թուղթը գտնել, ընեն չի որ այդ թուղթը մենակ իմ հեռախոսի մեջ է, կարող եք ցանկացած պահի նայել։ Չորրորդ հոդվածում ասվում էր, համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո Հայաստանը սկսում է իրականացնել իր զինված ուժերի դուրսբերումը ադրբեջանական բոլոր գրավյալ տարածքներից, ներառյալ Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայելի, Կուբատլի, Շահումյանի, Քելբաժարի, Զանգելանի եւ Ուշադիր Ղազախի շրջանները։ Զինուսի դուրսբերումը պետք է ավարտվի սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Ես ասում եմ ցույց տալու համար, որ այսօր մարդիկ կան, ասում են, «Վայ, այդ ի՞նչ թեմա են բերել, այս ի՞նչ դավաճանական դավադրություն է, այս որտեղից էս թեման ծագեց»։ Այս թեման բանակցությունների սեղանին դրվել է 98-99 թվականներին։ Եվ բացի այդ, հետագա բանակցային գործընթացի փաթեթի մեջ ուղղակի հիշատակում դրա մասին չի եղել, բայց բանակցային փաթեթում եղել է հետևյալը, որ Ղարաբաղի պահով թուղթը ստորագրելուց հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջկառավարական խորհրդի միջկառավարական բանակցություններ են տեղի ունենում, որտեղ այդ հարցերը պետք է քննարկվեն։ Հիմա ամենակարևորը, այս թեման միշտ եղել է բանակցությունների օրակարգում, միշտ եղել է, եւ այդ թեման Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ առաջ է քաշում։ Հիմա որն է մեր պատկերացումը, ինչ պետք է անենք։ Մենք կարծում ենք, որ հետևյալն է, կա անկլավների ընդհանուր տրամաբանություն եւ անկլավների հետ կապված հարցերի միջազգային իրավունքով եւ պրակտիկայով սահմանված լուծման ձևեր կա, որ այն իրավիճակը, որ կա, որ արձանագրված է, այդ իրավիճակը ուղղակի թողում են, ինչի, որովհետեւ մենք էլ անկլավ ունենք, մենք էլ արձվաշեն ունենք Ադրբեջանի տիրապետության տակ, եւ մեր տրամաբանությունն էնա, որ այդ անկլավը պետքա փոխանակվի անկլավի հետ, եւ այն ինչ որ իրանց հսկողության տակ է մնա, իրանց հսկողության տակ, այն ինչ մեր հսկողության տակ է մնա, մեր հսկողության տակ։ Բայց ես ուզում եմ հետեւյալն էլ ասեմ, հետեւյալ խնդիրն էլ կա։ Այդ խնդիրը հետեւյալն է, որ դուք գիտեք կամ չգիտեմ, գիտեք թե չգիտեք, ոմանք, որ օրինակ Տավուշի մարզից մի քանի տասնյակ կիլոմետր հայկական տարածքներ գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Այսօր մենք մեր գյուղերում գիտեք, վարելահողեր կան, որոնք արդեն հազարավոր հեկտարներ վարելահողեր կան, որոնք գտնվում են իրանց տիրապետության տակ։ Եվ երբ որ այս թեման եկել է, մենք էլ այդ թեման ենք բերել բանակցությունների, ասել ենք, որ այս թեման այնպես չի, որ մենք ունենք հողեր հազարավոր հեկտարներով, կոնկրետ Տավուշի մարզը այս իմաստով ամենաշատն է, եւ Բերդի տարածաշրջանի հողերեն հազարավոր հեկտար գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Եվ սա էլ է բանակցային, մենք էլ դրել ենք դա բանակցային սեղանի, եւ ասել ենք, որ այս հարցերը պետք է դիտարկվեն ընդհանուր համատեքստում, եւ այդ ընդհանուր համատեքստում մենք կշարունակենք գնալ առաջ։ Հաջորդ խնդիրը, որի մասին ուզում եմ ես խոսել, տեսեք, Բերդը վերջին
պատերազմի ժամանակներից սահմանամերջ շրջանա։ Ես հույս ունեմ, դուք նկատում եք եւ նկատել եք այն գաղափարական փոփոխությունը, որ սահմանամերձ տարածքների հետ կապված տեղի ա ունեցել։ Նախ ուզում եմ իմանալ, որ հուլիսյան մարտերից հետո ես մեր մոտ խորհրդակցությունը իրականացրեցինք եւ մենք որոշեցինք, որ պետքա կառուցենք անպայման Գանձակարի ցակար ճանապարհը եւ այդ գործը ուրա հասել արդեն։ Նախագծումը ավարտում ենք, բայց երևի այս տարի կհայտարարենք մրցույթին չշանակման մյուս տարի 2022 թվականին Գանձակարի ցակար ճանապարհը կշահագործվի, այսինքն կլինի բարձր բակարդակի ճանապարհ։ Ինչից դա ցակեցել եմ ասում։ Ուլիսար մարտերի ժամանակ մենք դես ճանապարհը նշանառության տակ մենք հասկացանք, որ կարողա խնդրի առաջ կանգնենք։ Դրա համար Գանձակարի ցակար ճանապարհը կկառուցվի եւ այս ճանապարհն էլ գոյություն կունենա, կսպասարկվի եւ կլինի բարձր մակարդակի։ Մենք իմիջիայլոց ասեմ, երբ որ Գանձակարի ցակարի հարցը քննարկում ենք, մեր ամենամեծ խնդիրը ճանապարհի Եզրին գտնվող գյուղերն էին։ Մենք ուզում ենք հասկանայինք, թե ճանապարհի կառուցումը ինչ նեգատիվ ազդեցություն կարող ունենա այդ գյուղերի բանի վրա, տնտեսական կյանքի վրա, բայց հաշվարկեցինք, որ մենք կկարողանանք այնպես կառավարել տրանսպորտային հոսքերը, որ այդ գյուղերն էլ չտուժեն եւ այդ ճանապարհը լինի բարձր որակի, բարձր մակարդակի ճանապարհ։ Հաջորդ հարցը՝ մեր վերաբերմունքը սահմանին եւ սահմանապահ գյուղերին, կարծում եմ մեզ 3 տարիների ընթացքում հստակ երևացել է։ Այն այգեպար գյուղի աշխատանքները հույս ունեմ դուք տեսել եք։ Դա կներեք ինձ համար, ես չեմ սիրում գլուխ գովալ, բայց առանձնակի հպարտության առարկա է, որ մենք գնացինք, տեսեք, Հայաստանում մի քանի գյուղեր կան, որտեղ կատարված մեր աշխատանքը ցույց է տալիս մեր վերաբերմունքը մարդու նկատմամբ, հասկանում եք, ժողովուրդ, Խնձորոտ, Այգեպար, որովհետև մենք Այգեպար, որովհետև մենք ասում ենք, մենք դա ինչ որ մենք անում ենք ոչ թե քվեի համար, մենք անում ենք մարդու համար։ Սա շատ կարևոր է։ Դիվեսոր Այգեպարում փաստացի չասֆալտապատված ճանապարհ ըստ էության չկա, ճիշտ է։ Տանիքները նորոգված են։ Այն տանիքները մենք ամբողջը փոխեցինք, թե այսինքն բոլոր վնասված տանիքները ամենաժամանակակից ձևով կահավորեցինք։ Հաջորդը՝ Մովսեսի ճանապարհը, քանի տարի չկար այդ ճանապարհը։ 35-40 տարի այդ ճանապարհը չկար։ Մենք այդ ճանապարհը կառուցեցինք։ Մարզում ենք նույն իրավիճակով մենք Բերքաբերի ճանապարհը, որը 35-40 տարի ճանապարհը չէր վերանորոգվել, նորոգման կարիք ունենալով մենք բան արինք։ Ներքին կարմիր աղբյուրը ճանապարհ չի ունեցել, ներքին կարմիր աղբյուրի ճանապարհը կառուցել ենք։ Արվածա տեղը արվումա, վերին կարմիր աղբյուրն էլ ասֆալտը արվում։ Հաջորդը շատ սիմվոլիկ բան, ճիշտ է, մի քիչ բան առիթով, բայց Չինարի գյուղում 30 մեր անկախությունից ի վեր առաջին անգամ տուն է կառուցվում։ Ճիշտ ասում եմ, առիթն էնա, որ տունը վնասվել, փլվել էր, բայց ինչի 30 տարվա մեջ, ուրեմն բանում տուն չէր փլվել, տուն չէր վնասվել։ Մենք ներքին կարմիր աղբյուրի զբոսայգի պուրակի հարցը հույս ունեմ լուծ։ Ես նկատում եմ, տեսեք, մենք այս ճանապարհով ենք գնում, մենք գնում ենք մեր սահմանները, եւ ես ուզում եմ ձեզ մի բան ասել, ժողովուրդ, այդ որ ուզում են վախեցնել սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա թեմայով, ոչ, այո, մենք գնալու ենք սահմանների դեմարկացիայի դեր դելիմիտացիայի ճանապարհով։ Այս սրամասին պարզ ուղիղ անկեղծ ձեզ ասում ենք, ինչի, որովհետեւ դեմարկացված պետական սահման այդ նշանակումա միջազգային երաշխավորված անվտանգություն, դա նշանակումա, որ անմատչելի կամ գրեթե անմատչելի պարիսպ չլինում, բայց գրեթե անմատչելի պարիսպ ենք մենք ստեղծում։ Սա այս ամեն ինչի համար ենք գնում։ Էլ եմ ասում, բանում անգլերենում մի հատ տենց արտահայտություն կա, որը թարգմանաբար հետևյալն ասում է, աղետը չպետք է մսխվի։ Այսինքն մենք այո, մեր հաղթանակը մսխել ենք, տեղի ունեցել պարտություն, այդ պարտության վերաբերյալ արդեն համարյա ամեն ինչ ասել եմ։ Ես այսօր էլի եմ անդրադառնալու, քանի որ Տավուշի մարզում ա, ես եւ Տավուշի մարզում մենք ունենք նաեւ մի հատ, այսպես ասած, ընտանեկան խոսակցություն ունենք Տավուշի մարզին, խոսքը վերաբերվում ա նրան, թե
ես կարծում եմ, որ Տավուշի մարզում պետք է պարզաբանում տամ կոնկրետ իմ ու գլխավոր շտաբի նախկին պետոնիկ Գասպարյանի հարաբերությունների մասին, ինչ ա եղել առանց էմոցիաների, առանց բանի, եղբայրը ընտանեկան խոսակցության կարգավիճակով ես այսօր այս խոսակցությունը ունենալու եմ, բայց ավելի ուշ, բայց ես այսօր շատ ուրախ եմ արձանագրել հետևյալը, որ մենք եկել ենք Բերդի տարածաշրջան, եւ Բերդի տարածաշրջանում կարող ենք ցույց տանք գործեր, որ 30-40 տարի չեն արվել, բայց հիմա արվում են կամ արվել են։ Այո, ես չեմ ուզում ձեզնից թաքցնել, այսինքն թաքցնելու բան չկա։ Մեր այս փուլում մեր նպատակը Հայաստանի խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Որովհետև ո՞նց ենք մենք պատկերացնում խաղաղ զարգացման դարաշրջան։ Գնացեք այգեպար և կտեսնեք, թե ո՞նց ենք մենք պատկերացնում խաղաղ զարգացման դարաշրջանը։ Որովհետև Սամանամերձ գյուղում փոխծախսել եղել է տենց բաները, մեկ է ռմբակոծելու են, մեկ է բան են անելու, մեկ է խփելու են, ինչ իմաստ ունի փող։ Ոչ, մենք ասել ենք, մենք այդտեղ պետք է հուլիսյան պատերազմից հետո մենք այդտեղ պետք է դրել ենք պետական միջոցներ, մի մասնավորներ ներգրավել, մենք այդտեղ ասել ենք, որ մենք պետք է ցույց տանք ապրելու մեր կամքը, այս հողին կարճած մնալու մեր կամքը, այս հողը, այս երկիրը դրախտավայր դարձնելու մեր կամքը, որովհետև Աստված դրախտավայրի իր բաժինը, դրախտավայր ստեղծելու իր բաժինը տվել է մեզ։ Հիմա մեզ մնում է այն հատվածը, որը մարդը պիտի անի, մենք պիտի անենք։ Աստվածաշունչը բանի մասին, ավետյած երկրի մասին խոսալիս ասում է, քեզ տալու է մի երկիր, որտեղ կաթ ու մեղր ա հոսում։ Հիմա մենք մի երկիր ունենք, որտեղ կաթ ու մեղր ա հոսում, բայց կներեք, Աստված չի այդ կաթը բան անելու, էլի այդ կովին պահելու կամ այդ մեղրը պահելու։ Այսօր մեր երկրի տարածքում ժողովուրդ մի միլիոն հեկտար արոտավայր կա, մի միլիոն հեկտար, այդ մի միլիոն հեկտար արոտավայրի ընդամենը 40%-ն է օգտագործում, ինչու, որովհետև այդ օգտագործում են հատվածները, որոնք ճանապարհներին մոտ են, բայց մենք հիմա որոշել ենք, շատ կարևոր որոշում ենք կայացրել, որ դեպի Ավպիան մարտակետիններ պետք է գրունտային, սովետական միությունը ասվատերանում մենք հելը չենք կարացված անենք, բայց դեպի Ավպիան մարտակետիններ տանող գրունտային ճանապարհներ պետք է կառուցենք, որպեսզի արտավայրերը լիարժեք մեր երկրում սարի ճամփա, հա, որպեսզի հնարավոր լինի այդտեղ արոտի տանել և այլն և այդպես շարունակ։ Ժողովուրդ ջան, տեսեք, մենք շատ դժվար ճանապարհով ենք անցել և շատ բարդ հանգրվանում ենք գտնում, ամենակարևոր խնդիրը այս, այմիջանոց ասեմ, էտել ասեմ, մի օր սենց բանտարկատվություն տարածվեց, թե ռուս խաղապահներ են եկեստեղ, եկել են անկլավները հետ պալու, չի եղել տենց բան, ռուս զինվորականները տեղ էստեղ եկել են մեր բոլորովին ուրիշ խնդիր լուծելու համար, բոլորովին ուրիշ, ես չեմ կարող ասել, թե այդ խնդիրը ինչ խնդիրը ազգանակ, բայց դա ոչ մի կապ, իհարկե պաշտոնապես երկվելա, բայց դա ոչ մի կապ չի ունեցել անկլավների հետ։ Իսկ ընդհանուր առմամբ մեր խնդիրը պետք է լինի հետևալը, մենք պետք է չվախենանք ապագայից, մենք պետք է չվախենանք ապագայից, և մենք պետք է ստեղծենք այդ ապագան, իրար հետ պետք է ստեղծենք այդ ապագան, այդ ապագայի ուրվա գծերը կոնկրետ Տարոշի մարզում, Բերդի տարածաշրջանում, էլ եմ ասում, ապագայի մասին մեր պատկերացումը տեսնելու համար մարդիկ թող գնան այգեպար, այգեպար գյուղում մեր իրականացված աշխատանքն է ապագայի մասին մեր պատկերացումները, և ես հույս ունեմ, որ դու քոնիսի 20-ին կգնաք ընտրական տեղամաս և ձեր բաժին պատասխանատվությունը կվերցնեք այդ ապագայի կառուցման համար։ Այսօր Հայաստանում դուք բարձրագույն տեր եք և բարձրագույն իշխանություն, բարձրագույն տեր եք և բարձրագույն իշխանություն, այսօր ամենաշատ այդ պսևդոէլիտաներին այդ ա զայրացնում, որ ես գալիս եմ մարդկանց ասում եմ,
գործուղ բարձրագույն տեր է գեվի շանություն, բայց իրանց ավելի շատ զայրացնում է, ոչ թե այն, որ ասում եմ, իրանց ավելի շատ զայրացնում է, որ այդ ամեն ինչը իրականում այդպես է։ Եվ ես ձեզ այսօր խնդիր է հետևանի մեջ է, քաղաքացիական իշխանությունը, քաղաքացու իշխանությունը պետք է պահպանվի։ Եվ ես ձեզ խոստացել եմ, որ ընտրատաշակներ բաժանողները չեն պլստալու, արդեն երկու շատ խոշոր հաջող օպերացիա են իրականացրել մեր իրավապահ արմինները, ես ուզում եմ ծափարենք մեզ մեր իրավապահ արմիններին։ Մանավանդ նրանք խոստանում են, ասում են առաջկայում բերքահավաքը բավականին առատա լինելու, եթե իհարկե այդ մարդիկ շարունակեն իրենց գործունեությունը։ Եվ այո, այդ ընտրատաշարակերները հայտնվելու են բանտերում։ Իմիջանալուց ասեմ, խորհրդարանը վերջերս ընտրական հանցագործությունների համար նախատեսված պատիժները խստացրել է, քաղաքական պահ է տվել նա, ժողովուրդ ջան, և մենք հիմա գիտենք, որ նաև մարդիկ շատ դժգոհ են թավիշից, և մենք ասում ենք, այո, մենք ընդունում ենք, որ թավիշը այլևս սպառել է իրան, և իմիջանալուց այս ընտրությունը նաև այդ տեքստը, այդ համատեքստը ունի, և մենք ասում ենք, որ կոչ ենք անում, որ հունիսի 20-ին մեր ժողովուրդը ընտրական տեղամասերում մեզ տված թավշե մանդատները փոխարինեն պողպատե մանդատով, և մենք Հայաստանի Հանրապետությունը հետաքրքիրը գիտեք որնա, որ բոլոր մարզերում, բոլոր տեղերում, առանց բացառության, ամենաուժեղ ռեակցիան մարդկանց մոտ առաջացնում է այս նախադասությունը։ Եվ մենք ասում ենք, այո, հիմա ազդարարում եմ և բերդում էլ, քանի որ այս պահին, այստեղ ընկան մարդը ինչքան 2018 թվականին էին մարդիկ, ես այո, ազդարարում եմ, հելա անձրևից պատսպար հասնան ինչը անշված է, ազդարարում եմ, որ այո, Հայաստանում թափ է հավաքում, այո, ոչ բռնի, բայց պողպատյա և ժողովրդական հրապողությունը, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունում հաստատվելու է օրենքի, ուշադրություն դարձեք, օրենքի և իրավունքի դիկտատուրա, օրենքի և իրավունքի դիկտատուրա։ Եվ ես ուզում եմ ասել, այո, մեր թեզը շատ կարևոր է, այս ընտրություններում դուք գնացեք և հաստատեք իշխանության ուժը և ոչ ասեք ուժի իշխանությանը, որովհետև իշխանության ուժը բխում է ժողովրդից, բխում է քաղաքացուց, իսկ ուժի իշխանությունը բխում է կոռուպցիայից, բխում է հանցավորությունից։ Եվ ես համոզված եմ, որ մեր Բերդի տարածաշրջանի հպարտ քաղաքացիները, մեր պինդ ժողովուրդը երբեք ու երբեք չի հուսահատվի, չի կոտրվի, չի հուսալքվի, և հունիսի 20-ին կգնա ընտրական տեղամաս և կասի, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, և ուրեմն ապագա կա, մի րոպե, ապագա կա, կա ապագա, ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, այո, կարող եք նաև քվեաթերթիկի համար ցույց տալ, երեք, և ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, իբր ես ասում եմ արագ ելույթ ունենամ, անձրև չգա, այդ էլ միջև ելույթ ունեցա, անձրևը սկսեց, կտրվեց, արևը դուրս եկա։ Բայց ամեն դեպքում սիրում եմ բոլորին, այլ ամեն դեպքում արդեն ավարտեցի ելույթս, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը և խոնարհվում եմ բոլորին առաջ, լավ եղեք ժողովուրդ ջան, լավ եղեք, շնորհակալ եմ բոլորին։ Thank you.
Ja, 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 ja